Paris, Louis Saint-Maçon, Jazz Polaroid. Paris, Aşk'tan Kayınşah, Paten Mahtum, Jazz Polaroid. Ve sonra da Guess Who yaptım. Yaranak'ım. Benim silahı yaranak. Ne hov, sov, ne zav yaranak. Kusamutu batsın torunu. Common sense. Ya hobik ne namaz pohansın. Tepi don. Oy. Ulem aravut artnatselem. Mazeres silun hardarel. Lavel statsvela pastorel. İster. Aman ne ömrüm hep o kadar havalım. Ha can. İnşallah. İnşallah. Bazen Gütsün kere gıgı nur gürütünüz. Karış vokap gürütünüz. Hıma kamyona çizdik. Ha. Yusun ayrı çizdik. Çizdik. Temur göz kınatı. Ha. Hıma kamyona çizdik. Bunu öpeş. Bunu ilave kutlayın. Այսօր ոնց որ թե ստացվելու է, որովհետև պապաս արդեն շատ շուտ է սրճել, ինչ-որ թե մի հատ ինչ ընկավ է Yat yarımda yıkarsın da güzel çayıma bunca zamanlardan memnun. Şat şok çi. Helavur. Espahim tasat kesa. Çiğ de. İnce zamanlar kami, donuz kami. Bayt espahim et. Hacı bir yığın akavur. Huysunenem. Հարդարածս կմնա էլ, կոնե մի օր երկու, չմնա էլ, ինչ կա էտա, չենք նեղվում, իմ համար ասել եմ ու էլի կասեմ, կարևոր եմ արդկային հարաբերություններն էլ, առաջ տեղում, ուզում եմ խոսեմ հենց մարդկային հարաբերությունների մասին, արդնացել եմ ուժեղ գլխացավով, որովհետև պատճառը գիտեմ ինչն է, պատճառը չքննելն է։ Ուրեմն դե ասել եմ, որ բաժանորդների շատ շատերի հետ անձնական SMS-ներով շփվում եմ, զանգում եմ, խոսում ենք, ես չէ, այդ ձևով, այդ տեսքով ենք շփվում, երեք մի հատ հաճելի զանգում եմ Անահիտի հետ, Ալեքսիս Պավլոն ձեր ոգևորվ է, չափ ու սահման չկար, երեխեք, թե ինչ կա մեր ոգևորվել, այդ դուք պետք է զգայիք, դա կլիներ երևի 12-ի օրերը, դրանից հետո էլի հաճելի շփում եմ ունեցել, արդեն մի քիչ ավելի երկար, ես օգնեմ ուժեղ էր,
Allah oldu sıkıt et. Sıkıt oldu lan. Դրանից հետո եղեք էլի այդտեղ նաեւ կոմիորով հեռախոսս շտատիվի հետ միասին գցեց ու արդեն վտանգով ուրա մի տեսակ Էս փող չկա Փողը քեզ պետք չի սուսպուս նստի Հա Ո՞ր եղեք ջան Ես մենք կամ եղավ, հարախոսս հայտնվեց ներքևում, միս տարս չկոր, խարնվեց իրար, բայս թե ոչ մի հատ է, սինելու ջուրը, ապավով ենք, Սանցնենք տեսնենք սուրջը երբա երբսը Վերջը չկներ ու հետևանքով ընհարախոսը ավելով ձորի սպահըմ չկներ ու հետևանքով գիտեմ, որ հենց է դա պատճարը, որ լուխսը Հիմա սուրջը դնեմ գիտեմ իմ հետ սրջողները չատ եք, դուքել թեր սուրջը դրեք, սրուցենք հենց մարդկային հարաբերությունների մասին, քանի որ ես որամսի երեքնա, իմ ծանոտների շրջապատում ունեմ ծանոտներ, ովքեր ծնվել են ես որը, և ում էլ որ չեմ ճանաչում, ու էլի ծնդել են ես որը, բոլորի չնորհավորում եմ, ամենա առաջին հերթին մաղթում եմ, որ լինեք առող, չաջողակ ու աշխարհն էլ խաղաղ լինի, քանի որ այդ երեք գործողությունը որ լինի, գործոնը որ լինի մեր կյանքում, ինձ թվում է ամեն ինչ իրավունով կընթանա, հիմա, Ստեղ իմ սուրջն արդեն հասցրեց երբի, ինգնանք սենյակ, ոնց հասկանում է, սենյակը ավելի ճիշտ է, Երեխեք, ստեղ ես որվո նկարահանումը չի ուզում ստացված լնի, որով հետև մի քիչ սենց խարը գործեր ունենք, թղտաբանության հետ կապված, հույս ունենամ ստացվելու է, հելա տեսնենք ոնց արնելու, ինչ արնելու, ուրեմն, մի դոպը, սո տաղավոր ենք, ու հարմար զրուցենք, ոտ որդ է ստացվեց սուրջը սել ստեղ դնայմ, այ, առավոտվա սուրջիս լավբան, հաստատ չկան, Ուզում են խոսենք մարդկային հարաբերությունների մասին ու հետո ծննդյան առիթների մասին խոսեցի, այսօր իմ ծանոթների շրջանակում ունեմ լավ մարդիկ, որ ծնվել են այսօրը, կրկին անգամ կշնորհավոր եմ ու ես ինչքան ուրախ եմ, որ ես սիրում եմ շփում եմ տարածությունը հեջ կապ չունի, կարևորը մարդկային լավ հարաբերություններն է, որ մարդ պետք է փորձի ամեն ձևով ստեղծի, ուրեմն այսօր մի սիրուն աղջկա ծնունդա, ում ես շատ եմ սիրում,
ումհետ ինձ փոքր ընկերուհի կրծեր ընկերուհի շատ շատ եմ սիրում մայրամնայինքը իրիկունը 12-ին հասցրել եմ իրան շնորհավորեմ համ քարատողով համ էլ ծաղկի բուկետով որ մեծ երեք ասեն մարդու մտքում տեղ լինի կճուճը մեն եղ կլինի չէ՞ տենց էլ տենց բան կա դե գիտեք ովքեր ինձ շուտ բանից են հետևում իրանք գիտեն որ ծաղկավաճառ ես հարևան ունեմ որ ասեմ ամբողջ օրը ես իրանց տանն եմ իրանք մեր տանը չէ մենք ամենց առանձին ընտանիքներով շփում կա փարքաստու բայց ոչ են սենց շատ քիփ քանի որ ես ինքս զբաղված մարդ նույնը եւ իրանք բայց որ լավ տակ չեմ շփում կա այդ միանշանակ հաստատամ ու Ալեքսանդրել եմ ասում եմ ինձ մի հատ ծաղկե փունջա պետք դե այնքան շատ է ուզում շուշի թխմեցի ինքը դա գիտի իմ ճաշակը ցույց է տալիս մի անգամից այդ ճիշտ է ավելի լավերը կան բայց հնարավորության սահմաններում որ ամեն ինչ լավ լինի դրա հետ մեկ տեղ շատ գեղեցիկ լինի այս ամբուկետը կտնեմ, կտեսնեք, իրանք կարմիր վարդեր են, մեկ էլ հարցնում ասում աննա բացիկ պետքա, երեխեք մտկովս անգամ չերել անցնի բացիկ, սենց ասում եմ դեպա նեղություն տամ, ասում ան նեղություն չկա, դու իմ լավ հարևանն ես, վերջել, իկում արել չեմ ուզում, դնենք բացիկ, բայց ասում ան որ գիտեմ դու սիրում բաներ սիրող ես, դու քո մտկով գրի, մի 20 րոպե, գիշեր վաժամը 11-ին եմ այդքան արել, մեր ստեղի ժամով 10-ը, ընդեղ 11-ը, գիտեմ էլի, որ ինքն ուշադուն գնամ, ու տեսեք մարդու սրտի ցանկությունը, ցանկությունը սպաստով են ենքան մեծ երույի սրտե, ասում եմ գործ ես չէ, ասում ահա ծաղիկներ եմ ստացել, ու հենց թարմ ծաղիկներից երեխեք ջան, հավաքեց մի հացի ու բուկետ, ծաղկե փունջ, հայերենով ասած, ու ասում է, թե մի 20 րոպեի մեջ քեզ ժամանակ եմ տալիս, հենց կատակախառը, գրի ուղարկի, մի քառատով մտքումս, աստու գործը ինչքան շատ է, չէ, ոչ, պահի տակ, երևի մի 2 րոպե, միտքս ինչ եկավ, արագի մեջ ես գրեցի, չեմ էլ հիշի ինչ գրեցի, մի վարկյան բերեմ, հեսը, այդ թարսեմ ցիստանիս, թղթի վրա, ուրեմն գրել եմ, այս առաջի տողում որ նայեք, քոն փոքրատառ եմ գրել, որ քն պետք արներ մեծատառ, մեկ էլ զանգել եմ, ասում եմ արշակ, այ արշակ, քն մեծատար կգրեք, սխան եմ գրել, այո, նոջան, դե լավ, գոնել, ասում եմ կսվայն մենք բան, սենց կատակով, ու մի ասեմ, ինչ եմ գրել, կարմիր վարդեր միշտ քո ճամփին, թող որ լինեն մեկնդ միշտ, մաղթում եմ քեզ մաքուր սրտով, առողջություն, հաջողություն և մեծ բեմեր, ում ուղարկել եմ երեխեք ջան, այս ծաղկե փունջը, երբ որ ես սկսեցի խոհանոցային էջ ունենալը, ես չունեի ոչ տատիվ, ոչ նկարելու ոչ մի հարմարանք, մի ձեռքով հեռախոսը սպահում էի, մյուս ձեռքով նկարում իմ այն ամենասկզբի հոլովակները, որ տեսնեք, կհասկանաք, որ հենց այդպես է դա։ Այս երեխան իր մամայի հետ եկավ մեր տուն, վայ ասավաննա դուտա, դու նկարելու ժամանակ կանչի, ես քեզ կօգնեմ, ինքն էլ շատ շատ լավ սովորող երեխայա, վայ ասի Մայրամ ջան, բա քո դասերը, աննա դուտա ասավ, որ հարմար չլինի, ես գիտեմ չես նղանակ, ասեմ հարմար չի, վերջը, հետո, մինչև արդեն շտատիվ ունեցա, ես կողմ են կողմ, անցան արդեն համարյա թե 4 տարի, այս երեխեն ստաց ու ես մտքիս մեջ միշտ մտածում էի, ասում էի, որ
դպրոցը կավարտի, մի հետաքրքիր ու հավես բան կանեմ, ու տեսեք աստծո գործերը ստեղ են, էլի ասում, որ անքննելի ճակատագրից երբեք չես փախչի, ու ես ինչ իմանայի, որ ինքը դպրոցը կավարտի, ես մտածում էի, դաով մեծ ծաղկի փունջ կառնեմ, իրավերջի զանգին կգնամ, Են էլ չէ, որովհետև ես ստեղ էի վերջի զանգնել ամսի 27-ին էր իրանց մոտ հարցրել եմ, հետաքրքրվել եմ, շնորհավորել եմ, ու քանի որ ինքը սովորել է անթերի, երազանցիկ էր, ոսկե մեդալի, թե գնացու էր, սենց սրտի տրոփյունով սպասում էի էլի, ու չէի էլ ուզում իրանց անընդհատ հարցնեմ, ասում էի ափսոս կլինի, էլի որ այս մայրամը մեդալ չստանա, շատ ափսոս կլինի, ու մի քանի օր առաջ էր, հարցրեցի, ասում եմ, ինչ եղավ մայրամը մեդալ ստացավ, ոնց եղավ, թե հա, վայ, ոնց էի ուրախացել, ուրախությանս չափ ու սահման չկար, կատակով ասում եմ, թե որ կամ մեր հայավարի տնավարի ասաց, մագարիչը իմ վրա մի հավես բան կանեմ, Ու այսօր էլ իրացնության օրն էր, ասեցին ենց անեմ գիշերով ուշ, անակնկալը լինի, պաստորեն անակնկալը շատ հավեսով էլ ստացվել էր, շատ շատ էլ ուրախացել եմ, որովհետև ինքը արժանի է, ու ինչ ինչի ասենք խոսացի հենց մարդկային հարաբերությունների մասին երեխեք, որովհետև ստեղ են էլի ասում, ինչև, լավ, ոնց են ասում, լավ հարևանը, լավ բարեկամից է, լավ բանա, ինձ հավատացեք, դրանք ստից խոսքեր չեն, ասենք, այսօր ես հենց էվի լավ հարևաններ ունեմ, գիտեք միշտ ասել եմ, որ իմ տամբանանին էլ, այ իրանց մոտ կլնում, ինձ են երբ պետ կլնի կոգնեն, որից մեկն էր մայրամի մամանա, մյուսն էլ վերջը չեմ ուզում բարձրաձայն եմ շատ, այս պահին էլ իրանք ես գիտեմ, որ ինչ-որ մի բան վարկյանական ամեն ինչ, փառքաստծո տեղը տեղին գնում եմ, մեկ էլ երեք արշակին ասում եմ դու հետ կազմակերպին, մամայիս դե ոչ մի բան չեմ ասել, չէի էլ ուզում է ջամին զանգեմ մամայիս, որովհետև մարդ ես էլի գործից հոգնած ջարդված եկած կլնի, ես չգիտեի արդուն կլնի, թե քնած, որովհետև մենք իրար հետ խոսացել ենք, բարի գիշերն ասել, ասում եմ արշակ գումարդ վաղը եթե չլնի, մյուս օրը հաստատ կլնի, երեխեք ինչ պատասխանի, որ սենց քեփս բերեց, ասավ, որ բեր ել, ես չեմ վերցնի, դու կգաս ու ինքդ կտաս, այդա իմ համար ամենա էր, այդքան իմ մեջ լիքը բան էր կա ասված, ու իզուր չի էլի, որ ես սիրմ եմ, շպվեմ, օգնեմ, եմ որ զգամ ինչ-որ մի տեղ, սենց մի փոքր բանով էլ ես կարամ օգտակարը լինեմ, չէ, առանց հարցնելու ես իմ ձերը կգցեմ մեր լողեցիների բարբարով ասաց, ու ես այսօր արտնացել եմ ինձանի շատ գոհ, շատ շնորհակալ, որ ապրեմ ես, որ պուճուր մի բաներ ու առավոտ է մայրամս էր SMS ագրել, Աննա տոտա ճան, լիքը սրտիկներ, պաչիկներ, սենց բաներ, բայց իրոք ինքը արժանի եմ ու իրանման շատ շատ մարդիկ կան, որ արժանի են հերեխեք ճան, այսօր մի ուջուրիք մարդուկի ծննդյան օրնելամ իմ ամուսնու բարեկամների կողմից, ինքն էլ է, եթե հերեխայա իմ համար ինքը ամենա լավն է, ում հերեխեն ուզում արլնի, պետք է որ արդեն հասկացած ընեք, ես ինքս երեխասեր մարդ եմ, շատ, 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 չափից շատ, իմ կյանքը մի չի եղել են ձեր երեխա, որ ես կամ չսիրեմ, կամ ուրիշ աչքերով նայեմ, դրա համար էլ աստված ինձ տվեց Ալեքսի նման թանկ ու գանձ բալա, այնպես որ երեխեք ճան, չգիտեմ, թող բոլոր երեխեքը առողջ լինեն, թող բոլոր երեխեքի, մեծահասակների, մի խոսքով ում ծննդյանօրն է այսօր, բոլորին ի սրտե շնորհավորում եմ, ախ, գիտեմ էլ, որ իմ էջում
Կան էլի այն ձևի մարդիկ, որ փափագում են մայրանան, ոնց ես էի տարիներ առաջ փափագում, թող Աստված իրանց էլ օգնական լինի, իրանք էլ մայրանան, զգան մայրության բերկրանքը, որովհետև աշխարհի ամենահաճելի բանը դա մայրանալն է իմ համար. Կարող է ուրիշ ավելի լավ բաներ կան, բայց իմ համար դա մի ուրիշ աշխարհ է, դա մի ուրիշ զգացողություն է. Այնպես որ հուզվեցի, չեմ ուզում էլ շարունակեմ, կհանդիպենք, չգիտեմ երբ. Սիրելիները, նա բանջարից հետո եղանակը ոնց որ որոշեց մի քիչ տաքանալ, ոչ ես լավ ադրսում, այ օթը մաքուր, եկ է լավ սկրը, նարեկս կնմամ դուրս գալու, Ալեքսս էլ հակել է, Ալեքս ուր ես գնա։ Օսկարիսը համբեքվոն հետո գանք դու։ Էլ ուր ես գնա։ Գնում եմ մանգալու գան։ Համազերետով տեր կտրի։ Վարսավիրը։ Ահա, ումազա։ Ասես չեմ կարակտեմ, ասա։ Բայց այսօր ակտ։ Բարև Օսկար։ Բարև Լավ եմ, դու ոնց ես։ Շաս պրիջոտ։ Алекс тоже будет с вами. А, да, хорошо. Осторожно будете, да? Да, пожалуйста. Конечно, хорошо. Эль Артен дура пага, все. Մի տենց ավա, մի տենց ավա։ Իրանց ճանապար եմ, ես էլ դրսում մի քիչ նստա։ Այն ռուս բաբուլյաների նման մեկ էլ իրանք են, չէ, նստում, բայց թե լավ որ տարբերակ չկա, այսօր սենց տնական հավեսով հանգիստով եմ։ Համ դրիս տանն են բացի ինգան, սենց ասում։ Ալեքս! Դենանք ինձ հակատարվում։ Հրախուս, չէ ալեքս, ծիլիվոն։ Մի արա ալեքս չան։ Ստեղան համպեր սպասում ենք նարեկիս։ Հետո տեսնենք ինչ ենք ամը։ Կոչք էլ պետք չի, Ալեքս ջան։ Թող տենց մնա, համաձայն։ Քեզ խելոք կպահես, ոչ մեկ ինչի ջղայնացնես։ Այղա։ Լեքսյա։ Կարևոր է էտա։ Շպվում են հայերենով իրար հետ նենց է տակսքիր այրախ եք։ Նստել ենք սպասել ենք նարեկին։ Նարեկը ստա։ Ինա որով ընչոլ բացտեց։ А
almış ya bu tatlı. Hello Mihat Mayet falan. Ah sen buradaş Pınatı. Դե լավ, նարեք ջան ուշադ իր կտես ծովը տանը։ Արխեք դրսում այս են ծովես եղանակամ։ Իրանք էլ դար զրուցում են։ Ասենց լիկա անձրև այկ է, որ պետք էր հաստատ էտ անձրևը։ Երեկոյան կողմամ ասել եմ կալոտեցի վրա չտունող սալուկչը դուս ենք եկել մանգալու երեխեք որ ասեմ եղանակը իմ սրտովա ճիշտ կասեմ բայց մեր տնեցիտ բողոքում են որ ծուրտա իմ համար շոտ լովա որ կարում ես լիարժեքշն չես Ալեքսսին Ալեքս գնացին մազերը կտրելու Ալեքս նարի ցույց տանք մազերը Արի Միապե Հա Հելա Դա պտտվի Սենց կողտի Էլի մի հատ էլ պտտվի Էլի Պտտվի սիրուն էլի Ահա Այ սենց սիրուն Տղայա դարելին բալան Ալեքս դեմ մտնայի Հնարավոր է Ու Ուրեմն Շատ հաճելի ու բայց որ ներքև գնանք սաղ ցեխան Ինչո՞ւ արեք ներքև Այդ ցեխա մեկա Անելիք չունենք, ոչ մի բան չունենք Ասինք դուս գանք էտել Ալեքսս մամա գնանք մանգալու Հատե որ էտ կանասավ մենք էտ որոշեցինք դուսկանք մանգանք նարետը դրսմա մերոնք դրիվ դրսմ են մենք էլ ասինք մենք է գնանք դուս էս բիոնի նման էր այպ այդ բիոն չի չէ եղանակը լավ հավեսով սարնը Նա Սիրուն, կանաչ Լավը Հրծը, մի քիչ քայլենք Մի գուցե կամ միանամ Կամ էլ, արի Ալեքս ջան Կամ էլ սահմանափակեմ, դեռ չգիտեմ Ընթացքը ցույց կտա Երեկոյան կողմամ դրմենք, քայլում ենք, եկել ենք, պտտվել ենք, հասել ենք, հա, Մարիաթե, գետի մոտ, եղանակը նենց լավը, հաճելի, ընտիր, ոչ ցուրտ, ոչ շոգ, հավես եղանակա Ալեքսը սիրա համարա հանգիստ քայլան ես էլ իմ ճավիս ցուրտա է գետ գնալու եղանակ չի Այս ենց
Namaz ettin sildin öte. Du hava neles? Ha. Hasta. Hasta. Baş mı kambetneyin kavuş turi turaneyin kupneyin kütüm. Çeşitli. Baş da ne olan kaç kere dedi? Ben çasenk. Yede bir tebade gişer asenk. Uder kaylenk. Բոլեն դեպի գետը գնանք հերույա ինգա, այն որ են անգամ գնացում։ Հա? Ահան, պարզվեց, որ ճանապարը վատնա, ես այդքան էլ չեմ հիշում, ինչ ձևիան, մտածում էի գնայինք, են վերևից նայեինք, բայց թե Ասմա ոս ցեխա, մի խոսքով, ձեզ ասենք բարի գիշեր, ու դեռ կհանդիպենք։ Գիտենք վիդեոյը շտա, ճանապարհից փոշմանեցինք, Ալեքսը սենց ընտրեց, ասպաս գնա, հերթ կանգնի, որ վճարենք, գնա գնա, սենց գնա, այնտեղ են ծոցյային տաշ, Kına. Kartı değil. Kartı pitörüşkü mü ne de? Что? Карты пятёрочки. Нет, нет. Выручи, пожалуйста. Карты пятёрочки. Кына берем социальность. Хари, Алекс. Hadi. İşte. Aha. Я просто хочу футболки. Я тоже не потребую. Все? Да. 44 рубля. Да. Не надо, не работаю. Все, у нас, да? Да, у вас все. Спасибо вам. Спасибо. Քայլերը վերջում վերին մեզ նորից վիդյորը չկարեք եք չգիտեմ ընչին են չատ եմ հավանում ես խանութը չգիտեմ ինգային էլ եմ համովեր ասպեմ աշխատել մեր աշխատել ես վիդյորը չկմ կաշխատել ասմեղով ինչ ներեխ եք քայլերս բերին էլի վիդյորը չկամ Մտանք Ալեքսիս կոնֆետ ուզեց, կոնֆետ առանք, դեռ քայլում ենք, անելիք չունենք, ոչ մի բան չունենք, վաղը հավեսօր է, պայծառ օր է, վաղը լրիվ տանն են, ինչ ամեզ մնում անել, եթե ոչ քայլել, մաքուր օդ չնչել, Ալեքս ջան, տենց մի գնա, մայթով, բայց կարող է ցեխոտ ջրեր օտա, չէ՞ Արի ավելի լավ նորից հետ գնամ։ Արի Ալեքս ջան։ Մտածում եմ ինձ մեծ պատտվենք։ Ուշացի արի բաժանորներ համով կոնֆետ եմ արել։ Համով հլա ցույց տուր էլի։ Գիտեք չէ որ կոնֆետն այն տղեն շատ սիրում են շուշա կոնֆետը։ Հլա մի հատ տուր մամային մաման ցույց տա։ Շուշա կոնֆետ չի։ Շատ համով կոնֆետ է։ Հրափոր չի։ Հլա տեսեք։ Արսեստիկը։ Արա աղպետիկը։ Չէ, գետնին չթապեց, ես կեզ ասել եմ, գիտես չէ։ Տաղան եք։ Իրա մեջ լիկտու, իրա մեջ լիկտու, ապտին բարը։ Տաղան եք լիկտեմ աղպետ, տաղան եք լիկտեմ, հա։ Հա, սկտի, եթե ուզում ես էլ իրեսկա։ Չէ, ես հաստացած քայլենք առաջանանք ես էլ ոչ կար ես ոնց դիմաց ենք հանցին ծանեկան հա ու տեսնենք ինչ կա չկա լավ ես քեզ նարեկանցիտ հա հա
Günaydın.